Άσον, φως και άσον, οκτεμπερικές, μέρτσε κναγλωρίν, μη γεγέτσικ τεσσαλανόφ, ημπαλίκι δασσαλάνι χέτ, φοροσέτσινκ γνάτσινκ γνάνκ αρσάφ, κατερβέν καρόρια χοξερίτς, μέρ μπαλίκνερι χέτ ουραχάνανκ. Գնացելենք մեր լորվա անտառների գիրկը, որտեղ կա մի գեղեցիկ բիսետկա, կներեք հայերեն անվանումը, չգիտեմ ոնց ասեմ, եթե գիտեք ինձ օգնեք։ Պատրաստություն ենք տեսել, խորոված պատրաստեցինք, ուղակի հիացած եմ մեր բնությունով, ինչու՞ չէ նաև, ով պատրաստել, կառուցել էր այդ բիսետկան, բիսետկա է դիզայնով, գեղեցկությունով, եթե նկատեցիք, ինչքան գեղեցիկ պատրաստված էր թե խորովածի տեղը, թե բիսետկայի պատերը, նույնիսկ առաստաղը, նկարահանեցի դրսից, նկարահանեցի ներսից, ամբողջ օրը լավ ուրախացանք, զվարճացանք, նկարահանեցի նաև մեր լորվա բնությունը, մեր գունագեղ աշունը, ոսկե աշունը, ինչ անվանում էլ տանք աշնանը, հաստատ տեղին կլինի, քանի որ աշունը հարուստ է գույների բումերանգով, գույների երանգով, գույների շռայլությունով ու շքեղությունով, չգիտեմ, մի աննկարագրելի, մի հեքիաթային, մի գեղեցիկ օր անցկացրեցինք մեր լորվա անտառներում։ Եթե գիտեք, եթե ծանոթ եք, ինձ թվում է ինձ հետ կհամաձայնեք, իմ ուրախությունն ու այսպես ասած երանավետությունը կհաստատեք, մի խոսքով, սա էլ մեր լորվա բնությունը։